Գիրք նվիրելու օրը Լոռու մարզային գրադարանը նշել է ոչ միայն իր հարկի ներքո հավատարիմ ընթերցողների հետ, այլև գրադարանից դուրս անակնկալ այցով։ Տպավորիչ հանդիպումը Վանաձորի ծննդատանն է։ Գրադարանի աշխատակիցները տեսակցել ու օրվա խորհրդին համահունչ մանկական գրքեր են նվիրել նորածինների մայրերին՝ խորհրդանշական ուղերձով՝ սեր գրքի նկատմամբ կյանքի առաջին օրերից։ Գրքի նկատմամբ սերը պետք է լինի հենց ծնված օրվանից, իրենց մայրիկները կկարդան իրենց համար, ընթերցողական տոմսեր էլ ենք նվիրելու, հետո իրենք կայցելեն գրադարան, ծնված երեխաները գուցե դառնան ապագա Թումանյաններ։ Լոռու մարզային գրադարանն առաքելություն է ստանձնել վաղ տարիքից ձևավորել ընթերցանության մշակույթ, այդ գաղափարի շուրջ համախմբելով նաև ընտանիքի բոլոր անդամներին։ Նոր ծննդաբերած մայրերի համար հաճելի անակնկալ էր։ Շատ անսպասելի էր, ճիշտն ասած, բայց շատ շնորհակալություն։ Միայն երևի երկու բառով կնկարագրեմ։ Գիրքը սեր է, կյանք է, բովանդակալից։ Թող իմ երեխայի առաջին քայլերը ուղեկցեն ձեր նոր նվիրած գրքով։ Այս գեղեցիկ նախաձեռնությունից բացի գրադարանը կազմակերպել է նաև գրքի շնորհանդեսներ, ընթերցումներ, գրքի փոխանակման ակցիա, հանդիպումներ գրողների հետ, տոն դարձնելով գրքասերների օրը։ Գրադարանում վստահեցնում են՝ նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Տարվա ընթացքում նախատեսվում են նոր ծրագրեր՝ ընթերցանությունը խթանելու և հատկապես երեխաների շրջանում գրքի հանդեպ հետաքրքրությունը մեծացնելու նպատակով։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։